Արևմտյան Հայաստանի պետական հեռուստականներու հերթական թողարկումն է Փարեվցեզին։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովին հայտարարություն է։ Արևմտյան Հայաստանի զավակները՝ Մանուկ Սահակյան։ Արևմտյան Հայաստանի հայերու հարցին շուրջ։ Սամոսատ հետնաբերվել է մեր թվարկության երկրորդ հարյուր ժառանգական թամբարան։ Հայաստանի Արցախ մարդասիրական փերտանող 40-ը դեռ կսպասե, իսկ Փակվեն կհնչեն մարդկային 85 հայտարարություններ։ Արտաքին գործերու փոխնախարար։ Սրով եկողը Սրեն Կերթա Ռայմոնդ Ֆերֆերյան, ծանրորդ Քառնիկ Չոլակյան, Եվրոպայում 23 տարեկանների առաջնության Ախոյան։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության կենտրոնական ընտրական հանձնաժողովը կհայտնի, որ 2024 թվական հունվար ամիսը կանալու են նախագահական ընտրություններ։ Ընտրությունները կրնայի մասնակցել Արևմտյան Հայաստանի այն քաղաքացիները, որոնց տարեքը 35 և ավել է, բայց չի գերազանցել 80-ը և ունին 10 տարեն ոչ պակաս Արևմտյան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Թիմումների ընդհանուր վերջնաժամկետ 2023 թվական հուլիս 15-ն էր, մինչադեռ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ստացել է 1 թիմում։ Թիմումատուն Արևմտյան Հայաստանի ներկայացված վարչապետ Սեդա Մելիքյանն է։ Սեդա Մելիքյանը 2008 թվականը կհանդիսանար Արևմտյան Հայաստանի քաղաքացի, ծնած է 1946 թվականին, ունի փարձագույն կրթություն և 50 տարին ավել աշխատանքային փորձ։ Ատվինև քաղաքական գործիչին մեծ փորձ, թիմումին հետ մեկտեղ ներկայացուցել են պահանջվող փաստաթուղթերը։ 1992 թվական հուլիսի 27-ի Մոխրաթաղի բարձունքների վերակրավման համար մղվող թեժմարտերու ատեն զոհվեցավ Մանուկ Սարգսիս Սահակյանը, Մանչը։ Հրամանատար Լեոնի Դասկաձյանի քաջ սանը ջոկատի հարկված ազատամարտիկը, որը միշտ աչքի կընկներ արծվի նման շեշտակի ու անվրեպ հարվածներով։ Իր վերջին մարտի Մանուկ իր մարտական ընկերներու հետ անակնկալի կփերը մեծականակ ճշտամինացնելով գրոհի։ Մարտը կավարտի մեր զինվորներու հաղթանակով, սակայն հաղթանակի բեկրանքը չի ճաշակել ճշտամին թավադիր քնդակեն զոհված Մանուկը։ Նա ապրեց ընդամենը 23 տարի, զինքահարգանք ցուցաբերելու համար նախագահ Արմեն Ակապրահամյանը սեր է։ Մանուկ ինկած էր ինձ մեկանի մետր հեռավորության վրա, ես երբեք չեմ մոռնալ Մանուկը։ Պոլիսի երիտասարդները, ովքեր կվերահսկեն քաղաքացիների խոսակցականը, շատ արագ դուրս եկան վերահսկողության է, և հասարակական վայրերը տրանսպորտի մեջ թուրքերեն չխոսող մարդիկ կենթարկվեն ֆիզիկական հալածանքներու, ծեծի, փռնությամբ։ Հասարակական վայրերը ազգային ամոր երիտասարդների իրականացուցած վայրագություններու մասին հետաքրքիր այն ժամանակվա հայտնի լրագրողներ են Ջիլհադ Բաբանի 1960 թվական Ուլուստ հերթը հրատարակված հոդվածը, որտեղ կնկարագրե, թե ինչպես երիտասարդները, նաև Թաժան Ձեձիայի ենթարկեր ազգային փոքրամասնության ներկայացուցիչը, ով համարձակվել է թուրքերեն չխոսիլ։ Հայտնի լրագրողը արտացոլելով այդ ժամանակվա մտնոլորտը գնշե, այդ ժամանակ նման դեպքեր հաճախ տեղի ունենային։ Հայերն այգս թուրքերեն խոսել միջոցառման սկզբնական փուլը տևել է 3 ամիս, և թուրքախոսության մակարդակը բարձրացնել են ավելի շատ, մեծացվել է վախի մտնոլորտը փոքրամասնություններու շրջանը։ Նկատինքն է, որ ազգանամոլական միջոցառումը հետագայի սելիկը կրկնվեր, թուրք ուսումնասիրող պատմաբան Այշե Հյուրի կարծիքով հայերենագիս թուրքերեն խոսեի առաջին փուրն արագ վերջացավ, իսկ արդեն 1933 թվականը սկսած երկրորդ փուրն ավելի երկար տևեց, որ ուատեն հարցակումները և ճնշումներն ավելի գադաղի էին, ինչին հետևանքով փնիկների ու փոքրամասնությունների ներկայացուցիչները ստիպված են հրապարակային քայլեր ընել։ Այդպես այդ ժամանակ Բուրսայի, Տիգրանակերտի, Կիլիկիո, Անկարայի, Էդրինեի և Քրքրալայի հրայաները իրենց մայրենի կամ հարազատ լեզու հրճագեցին թուրքերենը։ Իրենք իրենց ձեռքով համայնքային կառույցները գախեցին հայերենակից թուրքերեն խոսե բաստարները, իսկ պոլիս փնակվող հայ հույն հրեա խումա քաղաքացիներ հայտարարեցին, որ կհիմնադրին թուրքերեն լեզվի տարածման միություն կազմակերպությունը, որը խնդիրեն արդեն անվանում է պարզեին։ Սամոսատ ոռոգման ջրանցքի կառուցման ատեն հայտնաբերվել է մեր թվարկության երկրորդ հարյուր ժառանգական թամբարան։ Բեղումներով տարածքը կատարված փորձաքննության ժամանակ թամբարան հայտնաբերվել են տարբեր առարկաներ, մարդկային ոսկորներ, 3 խոր շապարանջաններ և ականջողեր։ Հորացման աշխատանք կատարող մեքենավար պատահաբար նկատել է թամբարանը, որ մեր ետքիրազեկերը թանգանի տնօրինությունը, ովքեր ուսումնասիրելով տարածքը բարձրացրեն, որ ժառանգական թամբարանը կթվագրվի մեր թվարկության երկրորդ հարյուր։ Հայտնաբերված առարկաները մանրամասն փորձաքննության համար տեղափոխվել են թանգարանին տարածք։ Հայաստանի Արցախ մարդասիրական օգնություն տանող բեռնատարների շարժումը դեռ կսպասի Փերձոյին ճանապարհով մտնելուն, մինչդեռ Փակվեն կհնչեն ցինիկ հայտարարություններ, անտեսելով միավորված ազգերու կազմակերպության թաթարանի որոշումը։ Այս մասին Թվիտերի միկրոբլոգը գրել է Հայաստանի արտաքին գործերու փոխնախարար Վահան Գոստանյանը։ Նա հավելել է, բացի այդ, Փակվեն կհնչեն անամարդկային և ցինիկ հայտարարություններ, թե խաղն ավարտված է։ Հիշեցնենք, որ հուլիս 26-ի մարդասիրական օգնության բեռնված 2 տասնյակ բեռնատար Հայաստանի 400 տոննա մարդասիրական օգնություն է հասցրել միջև Կոռնիձոր։
Trapizon Haizabakne, Terapochetana, Evropes Taponete, Tanzove. Vanuti Gana Kersen, Ohnele Stifaze, Mes Poster, Poril, Evidenția de Hanere, Vocht, Vocht, Tarila, Tonsmech. Ciuri Hore, Nartele, Sfaze, Antiak, Nerov, Keten, Aleta, Kvastier, Derapochein. Evhosie, Skan, Karnim, Kokortas, Ksehmavi. Քաղաքակիրթ աշխատողին նա եթե տեղակ չէ կամ սովորականին պես մշուշը կթափառե որ սա Թուրքիո կողմեն մեր հայրենից թե իրակործված ցեղասպանության նախապանն էր եթե մեր հողեր ու զավթիչներն անջան չցերեն որպես հայ ժողովուրդը պատկանող ապա ավելի քանի ծաղելի է շղթել մեր հազարամյա քաղաքությունն այս հողը ինչ որ մեկ նսավ դու կռնասպանելի մարմինս բայց ոչ իմ կամքս եւ ահա մենք հերթական անգամ կանգուն ենք եւ կպահանջենք մեր ժողովուրդը, որը ոչ մի անկող ցավ մեր ողջ հարստությունը, ոչնչացուց մեր պատմական մասունքներու մեծ մասը, վերացուց մեր մտավորներու ժայլը փորձես չնջիլ մեր ինքնությունը։ Թուրքիան հանգեց չպետք է քնի, քանի դեռ արթուն է հայ, իսկ Աստված մեծ է։ Անոն կրնան չնջիլ բոլոր հետքերը, որոնք ապացուցել մեր հազարամյա Հայաստանին բացարձակ տերը լալը, ոչ չեն կրնան չնջիլ վենահատակներու թափված արյունը սեփական հողին վրա, ոչ ամենախիններու ոսկորները մաքիլ երկիրը։ Թող Թուրքիան հասկանա, որ մենք սփյուռքը մեր նահատակներու հարությունն են եւ անոնք մեզի հետ հին հաշիվներ ունին։ Ամեն ինչ կուգայի ժամանակ, նույնիսկ եթե հատ նախատեսված ձևով չի եղել, Ռայմոն Թրուպեն, Փերփերյան, Արմատները Վարեմիցյան, Հայաստանի քաղաքացի։ Ծանրոթ Քառնիկ Չոլակյան ոսկե մեդալը նվաճել Փուխարեստ ընթացող ծարամարտին Եվրոպայում 23 տարեկաններով առաջնության 61 կիլոգրամ քաշայներու պայքարը։ Երկամարտ կրանցելով 255 կիլոգրամ արդյունք, Պոգում եւ Հրում վարժությունները եւս Չոլակյան արժանացել է փոքր ոսկե մեդալները։ 20 տարեկաներու պայքար Հայաստանի երկաթուցիչ 61 կիլոգրամ քաշային Մերուժան Եղոյանը երկամարտի 254 կիլոգրամ արդյունքով դարձել է բրոնզե մեդալակիր։ Հրում վարժության մեջ Եղոյանն նաեւ փոքր արծաթե մեդալ է նվաճել։ Փուխարեստ ընթացող առաջնություն Հայաստանի առաջին մեդալն ավելի վաղ նվաճել է 55 կիլոգրամ քաշային Սերյան Խուդանյանը։ Մինչև 20 տարեկաներու պայքարը Խուդանյանը երկրամարտի 216 կիլոգրամ արդյունքով կանգներ էր պատվո հարթակի 3-րդ աստիճանի ու դարձել բրոնզե մեդալակիր։ Հրում վարժությամբ եւս Խուդանյանը փոքր բրոնզե մեդալ է նվաճել։ Եվրոպայի երիտասարդական առաջնություն կանցկացվի հուլիսի 23-ին օգոստոս 3-ը։ Լրավարտին կունկտրին քաշ ժողովրդական պարերք Դիարբեր Քիրքոջարի։ Խանձասար անսամբլի կատարմամբ մացեք Փարիավ Շուն տղա հերիք լացիս հայոց երկինքն ամբոտը զամբոտը Հշատ լացիս հեյրան կզի գելգի կապապին կուտը Հելեք հեյրան հելեք խաղանք կոչարի Միար բեքրու խորոտի կամուշի կոչարի Թե պստիգիս կծին խալում կնավրեն չոչարի, չոչարի, չոչարի.